Was, wenn wir es mal heuer abschicken, die Gerätze geben, schön. Alter, das. Allerlander, ich gerät's gut, ich habe hier. Oh, war ein Enkel? Ciao. Hat recht, na ja, ich bin es geht normal, Tschulka, Tschuni. Als das ich da ich am Atari Amerika im Messer der Uschki Chesgali, a Tschulke nicht kapuli, da Katin nein. Wo man denn da? Aber wo sind die Kita, na, das Kategorie Mechen, na ja, das Piercing, na Ach, ich habe ein Kala Piercing. Ach, ich habe ein Kala und ich habe ein Piercing. Ich habe ein Sazar. Lamirope. Et ko ex-girlfriend, du hast wohl kein Piercing. Ach, be! Du ex-girlfriend, ist mir bei ihm ein Spein und sie Orinat. Lassen wir es? Haben wir es gesagt, wir haben es Kashing, Hanning, Pachaning, Nelking. Ah, der Lame, ja, du warst es, Amerika ist Panches Haskan. Ah, ich sage, ich sage, ich möchte, du lässt schon eine Barrage sein. Du lässt Television, nein, weißt du? Ja. Hast du ein Haus, Wi-Fi, Kardashian? Oh, right, Kardashian ist sehr wohl, Mut Gischer, ne, nein, nein, aber. Hast du ein Kardashian, der hast ein Kinang, sonst Mut tut zu, denn es muss oder die Schamana gehen, sonst. Ah, aber jetzt die Hedge gab schon, ja, du Unke, nein. Mit der Schemi ist Kunk, Alter. Aber es ist Turka. Suki Mecha. Ah, du chassi gara, ich Türkin zu. Ara, du mikich Internet Materialien, Google Mugle, ara. Google Mugle. Internet auf dem Partas, ach, per esse inge. Nishanakuma, wo inge Suki Mecha habe. Drang unkein Pam, je, inge Suki war. Ara, was na mir ope, wo mi Türkna gizwe, Glendele Maschati, in a Starbucks. Ara, bavor hai, asse, mur Irani zahnen. Ay, mi ame, de drama dure galisa, or mur Irani zahnen, wala. Բայց դա սախ է, չէ՞լի, ասենք հենա իմ հայ հաճը տարբերվում է, չէ՞։ Ասենք որ աշկերին նայում ես հարազատ բան չես տեսնեմ։ Ոնց որ ասենք հարազատ թշնամի նայած ես հաճոտ աշկերին, էլի։ Ախպեր ես կասեի, ոնց որ Panda Express-ում հենց նոր սուրաճա կերած կծուտի բար, էլի մռմռող աշկեր ելնեն։ Այդ սուրաճա հարա էլի ծնվար է Ամերիկայում վրա։ Արա չէ, ինքը երիկ ասես ծնվար, ապեր, ուղղակի ես տարիների ընթացքում ես Լոս Անջելեսում սովորել եմ հային տարբերել, ոչ այից։ Պտես մի անգամ ես սովորեցի։ Հա։ Դե որտես մեզ-մեզ փրթը-մրթը մեզ։ Կարաս ասես, քիա 7 հատ մատանի մատերի վրա շարած։ Արա կարելի ավելի հեշտ ասել։ Դե պատասխանի։ Դու Game of Thrones նայում ես։ Game of Thrones ո՞րն է։ Game of Thrones, հա։ Ժողովուրդ, ձեր մեջ ձերքով մի հատ ցույց տվեք Game of Thrones նայող, հա։ Արա ժողովրդում մեր, հա, մի հոգի կա։ Ուրեմն ինքը կիմանա բոլորին մնացած ասեմ ախպեր, այս աղջիկը Game of Thrones-ի ֆանատ ապե։ Այդ 7 մատանին 7 հակավորություններն է, այնտեղ Forest-նա, Lannister-նա, այնտեղ North-նա, South-նա, խորանա։ Ահա դու դապշենտի դրեց էս ասեմ ով է մտակենում բան, հա։ Ահա նա ո՞վ է ծիծակ կապլուկ հապտեմ գործի ժամանակ։ Արա դե քես ծիծակը մեջտեղ բերեմ, եթե դեցա դու լի ճակատին նա, այդ կետ արեսի հնդիկա։ Այ շաշետի կետ չի արա, դի պրոստը խալա։ Ես փոքր ժամանակվանից ունի էլի։ Ախպեր, ես էլ շատ բան ունեմ փոքր վախմած, որ միջով մա վրեսա, չեմ խփում ճակատիս էլ նման բան։ Սիլյարի շատ չարա։ Ալան դու շատ ի նայ, դե նմես են կողքին չա դրած։ Ինչա։ Ո՞վ է տես Starbucks-ի աշխատողը Լուիզի Վիտոն Սունկո։ Օյո։ Է հա։ Ա հա էլի արա, չի։ Անադուրի հայ արա։ Ախպեր, էսի 100% ռուս է անգեր։ Ուղղակի լավ է անգեր։ Արա ես մի քո հետ ի՞նչ ես ոքոսամ որ լավ լինի։ Հայեր։ Հայերն եմ խոսել չես հասկանում։ Կարող է ակցենտից նեղվում ես։ Չէ, չեմ նեղվում, ախբերքի պիտի նեղվեմ քո ակցենտից։ Հա դե եսի։ Դենայի ասեմ, ասենք, հələ ուշադիր աչքերի նայ։ Հա ի՞նչ։ Նայ ոնց հաշկովանում։ Արա սելֆիա նկարում, բայց էսի հաստատ ամերիկացի թինեջեր է ախտել։ Բա բենզի բանիկները։ Ջհուդա։ Բա մեյքափը։ Զամասկայա։ Արա գուցի ակնոստները նայ։ Իտալացի ապրել էսի։ Արա նայ կոֆե բաժական է։ Չի նայեմ, լվանում արա։ Արա ոյքո։ Արա տատուն նայ, արա։ Ու՞մ տատուն։ Արա բրի տատուն։ Թիտեր, հա։ Հա, լանա, չի։ Հա, արա սկի թիտերի վրա մաս չի կա, այսի 100% հաճ չի ախ։ Արա դու զզվացի կարո։ Արա գնում եմ հարցնել։ Գնա ախպես։ Հարցնի։ Աստված քո է, հա, անձի մի հատ կարամել պուչինոյս բերեն, քրփուրներով։ Կարամել ֆրապուչինո, այո։ Հա, գնա, գնա, գնա հարցնի։ Հայ, հայ կոծավա տանեմ արա։ Դատ կարամելը դուր։ Ապո։ Ես քո կարամելը փրկուրով բարձեցի հայա։ Չէ, ապո։ Էդի չհարցրիր որ։ Դե գնացի մոտի, ասի հայ։ Ասավ հայ։ Արա ասի քո ցավը տանեմ որ ասեք, ինչո՞ս երկու ժամը համոզում եմ որ հայեսը վատ եմ չի։ Էնա դեց այդ փրկուրը վեկալա,
կարամելով էլի վերջում էլ համարը տվի չեմ հավատում ապեր ալավ էլի այս անասարարը հազար տարվա անգերներ եք հավատում չես ախպեր չտենամ չեմ հավատա ուզում ես տենաս 100% լավ տես դե այ մի ամիդ լորեց յարեզի համարը չես ռիսիտնա արա ես դնա կողի կապը մի դուրս տա